Սիրելիներ, ես այստեղ պատրաստել եմ մակարոնով սուպ, որը չափազանց յուրահատուկ համ ունի, որի համին չեք հագենա, եթե պատրաստեք եւ փորձեք։ Եվ հիմա կցանկանամ, որպեսզի մանրամասնորեն կիսվեմ ձեզ հետ, թե ինչպես կարելի է պատրաստել մակարոնով սուպը այսպիսի հիանալի տեսքով ճաշատեսակ ստանալու համար, որից չհրաժարվի ոչ ոք։ Այսքանն է սիրելիներ, ինչ կցանկանամ այսօր ներկայացնել ձեզ, իսկ այժմ դիտենք տեսանյութը ամբողջությամբ։ Պատրաստենք միասին մակարոնով սուպ։ Ուրեմն պատրաստման համար մեզ անհրաժեշտ է կարտոֆիլը սկզբից եւ մակարոնը։ Սկզբում կեփենք, սկզբից կարտոֆիլը, այնուհետև մակարոնը, ինչպես տեսնում եք, մենք մակարոնը սկզբից խարգել ենք ցետով։ Բադադիր խարգում ենք ցետով։ Կարտոֆիլը կտրատում ենք այս դանակով, կաթա կտրելու կամ, չգիտեմ, տարբեր կերակրատեսակներ կտրատելու դանակով, որպեսզի ինքը ճաշի մեջ ավելի գեղեցիկ ու ավելի լավը ստացվի։ Այնուհետև մենք կտնենք, կլցնենք ջրի մեջ, որպեսզի այն եռա։ Վերցրել եմ 3 հատ ընդամենը կարտոֆիլ։ Իսկ այդ ընթացքում մենք սոխորածի համար 1 գազար կանցկացնենք քերիչով։ Մանր տարբերակով կանցկացնենք քերիչով։ Ահա, հիմա կարտոֆիլը կտրատեցինք, տեսեք մենք այսպիսի գեղեցիկ տեսք ունեցանք, վրան կավելացնենք այնքան ջուր, որպեսզի ծածկի եւ կտնենք, որպեսզի եփվի։ Ահա, այսքանը բավական է։ Ահա, հիմա կլցնեմ, կտեղադրեմ գազօջախին, սկզբից կեփեմ միայն կարտոֆիլը։ Կտրատենք նաև մանր սոխը, գազարներ քերիչով կանցկացնենք եւ կտնենք, որպեսզի եփվի սոխորածը։ Սոխորածի համար մեզ անհրաժեշտ է միս եփած, խաշած, մենք կտրատում ենք, հիմա որպեսզի լցնենք մեջը։ Կտրատած սոխ, ինչպես նաև քերիչով անցկացրած գազար։ Այս ամենը հիմա կլցնենք թավայի մեջ։ Ահա, կավելացնենք սոխը եւս։ Ահա, ինչպես նաև կավելացնենք կտրատած միսը եւ կտնենք, որպեսզի երեքը միասին տապակվեն։ Ահա, մանր կդորներիք վերածում, որպեսզի ինքը տա յուրահատուկ համ մեր ճաշին։ Կարող եք վերցնել հավի միս, տավարի միս, ինչ միս որ ունեք ձեր ձեռքի տակ, նույնիսկ խոզի փափուկ միս, դա էլ կարող եք լցնել մեջը, որ կտա յուրահատուկ ճաշին համ։ Ահա, հիմա կավելացնենք միսը եւս կտրատած, ինչքան որ ուզում եք, կարող եք շատ ավելացնել, կարող եք քիչ ավելացնել։ Ցանկացած բաղադրիչ կարող եք ավելացնել այս ճաշակի։ Թավայի մեջ կլցնենք նաեւ ձետ։ Եվ այնքան որպեսզի տապակենք բոլորը միասին։ Սոխորածը տեղադրելուց հետո մենք շարունակ խառնում ենք, այսպես մինչև ստանանք ոսկե գույն։ Ահա։ Հիմա մինչ սոխորածը կտապակվի, մենք կտրատենք արդեն մի փոքր թարմ կանաչի, որը վերջում կլցնենք, որպեսզի ճաշին տա յուրահատուկ համ, ինչպես նաև յուրահատուկ հոտ կամ բույր։ Կանաչին կտրատում ենք մանր, գեղեցիկ։ Ահա։ Կտրատում է իմ մեծ աղջիկս Մոնիկան, իմ օգնում են այս ճաշատեսակը պատրաստելու ու բոլոր կերակրատեսակները պատրաստելու մեջ հիմնականում իմ երեխաներս միշտ օգնում են ինձ։ Հիմա սոխորածին կարող ենք ավելացնել կամ թարմ պոմիդոր, կամ էլ պոմիդոր լեճո, կամ չգիտեմ, սա ես թարմ պոմիդոր եմ պահել սառնարանում վրան պարզապես լցնելով աղ եւ ունեմ այսպես գործեմ ճաշի մեջ։ Ահա, հիմա պարզապես մի փոքր պոմիդորի ջրից կավելացնենք սոխորածի վրա, ինչպես նաև մի փոքր համեմունքներ։ Սոխորածի վրա կլցնենք մի փոքր հյութ, պոմիդորի հյութ, 1-2 ճաշի գդալի չափով, որպեսզի ինք ունենա մի փոքր թթվային հաճելի համ։ Ահա, վրան կավելացնենք նաև համեմունքներ։
Հիմա վրան կլցնենք 1 թեյի կդալ քաղցր պղպեղ, ահա, 1 թեյի կդալ քաղցր պղպեղ, կավելացնենք կես թեյի կդալ սև պղպեղ, կես թեյի կդալ, ահա, և այս ամենը էլ չեմ լրացնելու, այլ կթողնեմ, որպեսզի ճաշի մեջ բացվի, ահա, տեսեք մեր սոխորածը արդեն ունեցավ կարմիր գեղեցիկ գույն, որպեսզի ճաշը ունենա գեղեցիկ գույն, կարող եք եթե պղպեղը քաղցր է, ապա կարող եք ևս 1 թեյի կդալ ավելացնել, ահա, կարող եք սոխորածին ավելացնել նաև թարմ կանաչ բիբար, դա ըստ ցանկության, բայց բիբար ասեմ, որ կդա ձեր ճաշին յուրահատուկ համ և հույր, այն ինչ հնարավոր է ավելացնել, դա կավելացնենք այս պարագայում և կստանանք յուրահատուկ ճաշ։ Հիմա տեսեք արդեն մեզ մոտ կարտոֆիլը եռում է, համայրը արդեն եփվելով է, չենք թողնի որպեսզի փխլվի, կավելացնեմ 1 ճաշի կդալ աղ և այսպես խառնելուց հետո կավելացնենք նաև մակարոնը, որը նախապես խարգել էինք։ Պարզապես փուղել, լավ չի երևում, ահա, դուրավ չա մակարոնը, ահա, հիմա կավելացնենք սա ևս ճաշի մեջ, ահա, հիմա նորից կխառնեմ, կապարիճը կտնեմ վրան, մի քիչ էլ ջուր կավելացնենք վրան և կթողնենք, որպեսզի երկուսը միասին եռան։ Ճաշը համարյա արդեն եփվեց մակարոնը, պետք է ավելացնենք սոխորածը։ Դեռ մակարոնը ամբողջությամբ եփվելու մոտ մի 5 րոպե կա, թող սոխորածի հետ միաժամանակ կլցնեմ, որպեսզի եփվի, որպեսզի համային փոխանցում կատարվի, այնուհետև նոր կավելացնենք կանաչ հեղենը, տեսեք ինչքան կարմիր գեղեցիկ ճաշ ստացանք այստեղ, ահա, հիմա մեզ անհրաժեշտ է, որպեսզի կոտրենք նաև ձուն, հիմա արդեն կլցնենք ձուն վրան, 1 ձու կարող ենք կոտրել և ավելացնել վրան, պատրաստ է մնում է, որպեսզի կանաչին ավելացնենք և անջատեմ միանգամից ճաշը, որպեսզի կանաչին իր վիտամինները չկորցնի, ինչպես նաև իր թարմությունը։ Հիմա արդեն մեր ճաշը պատրաստ է, լցնեմ ափսեի մեջ, փուղը այստեղ խանգարում է, որպեսզի վերջնական տեսքը տեսնենք և տեսնենք, թե ինչպիսին է մեր ճաշի վերջնական տեսքը։ Հիմա մակարոնով մեր սուպը պատրաստ է և ունի այսպիսի վերջնական տեսք։ Սիրելիներ, եթե այս պատրաստման ձևը ձեզ դուր եկավ, դրեք լայք, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որովհետև նմանատիպ շատ ճաշատեսակներ դեռ հաջորդելու են։ Եղեք առողջ, կերեք միշտ ճաշատեսակներ, որովհետև ճաշատեսակները չափազանց առողջարար են մեզ բոլորիս։